Երեկվա հայտարարություններով Նիկոլ Փաշինյանը ոչ միայն, ինչպես նշեցի, քրեորեն պատժելի առերևույթ մի շարք արարքների հեղինակ դարձավ, այլ նաև այս ամբիոնից մեղադրանքներ է հնչեցրել, որոնք չեն կարող քրեական վարույթ նախաձեռնելու առնվազն ուսումնասիրման համար հիմք չհանդիսանալ։ Ընդդիմությանը մեղադրելով լրտեսության մեջ կամ շպիոն բառն օգտագործելով, հա, կամ Հանուն արդարության ասեց, որ մամուլը գրում է, որ ընդդիմությունը շպիոն է։ Եվ ինքը ասեց, որ սպառնալիքներ հնչեցրեց, հենց այդ հատկանիշներով պայմանավորված նստելու եք եւ այլն։ Այնուամենայնիվ հնչեցվել են կոնկրետ մեղադրանքներ եւ օգտվելով այս առիթից ես դիմում եմ ձեզ, խնդրում եմ, ուսումնասիրեք, վարույթ նախաձեռնեք, եթե կա այդպիսի բան, ապա ներգրավեք եւ մեղադրանք առաջադրեք, հակառակ դեպքում սուտ մատնության համար այդ մարդու նկատմամբ քրեական վարույթ նախաձեռնեք։ Չի կարելի այս ամբիոնը օգտագործել ամենատարբեր ատելություն, անհանդուրժողականությունը քարոզելու, մի հատ էլ սպառնալիքներ հնչեցնելու ուղղությամբ։